Ez ez bare kamner, yeterum noriz gdik show-na. Տեսանյութը պարունակում է հայ օյանքներ 18+ բովանդակությանը, խնդրում են երեխաներին ու աղջիկներին անջատել ու հեռանալ էկրաններից. Մի խոսքով, գնացինք առաջ. Արա այն, որ մեկը մեկին ուզում է խլը շանի, չգիտի ոնց ասի ֆրմս մը. Արա վայ, ունեմ ես քո լավը, չուզողի լավը. Արա վայ, ունեմ ես ես կորոնայի հոր մոր ворը, արա նատուրը. Արա հասուս, արա ես մեջը քունած լցածը չի վերանում, ախպեր, արա չի վերանում, ես սրան նախատեսողի ծնող կոմիտեն ծծծում եմ, արա Բենո. Սրան ծաղծի ծծծած զավակի ծնողը զավթեմ, արա. Արա Թոմասի կեսին ջիոտ հարգանի քֆուրներ ես տալի, արա։ Արա բա ինչ անեմ, Բենո ջան, արա արդեն ստեղներս է հասեն գեր։ Իս քունած մասկեն դարետա ռուսիկի պես պարտադիր, արա, պտի անպայման հակնես։ Ե, դարը բերանի տա ռուսիկ, ես բերանի տա ռուսիկի սպրծնեն, ըմնեն լեզվի գանդոնի գործ են անելու։ Լեզվի գանդոնը որն արել, որ ծծելը թեմա չլնի։ Արա լավ ես սուս, արա նատուրի, պուտան կեքի գորզնա որի, արա, կայնսնելու գորզնա կայն էլ։ Ծծելուց արդեն մասկով են ծծում։ Ոչ դու ես բանասկենում, ոչ ինքը։ Արա մենք ես Կարանտինի կայֆն էլ կայլի, արա Կարանտինի կայֆը որնա, դե աղջիկեր կավելի հետաքրքիր են դարը, այսինքն, դա մենակ հմի աշքերն է երևում, արդեն քիթ մրութն էլ է հետաքրքիր, ճոգում ես։ Մի մեկին է թս ասես մասկե թանիմ էդ քիթ մրութը տենամ կլնի սերրական ոտըմ զեկության։ Արա լավ ես սուս, արա ես երկիր մոլորակը դարը ես իմ ինչ, արա ոնց որ սաղ աբորտանող բժիշ կլեն, արա դիմակներում ձերնոսներում։ Հեն աղբերենը պարետնել արգելել արդեն կլասիկ սեքսը, մենա գրակը մա թույլատրվում։ Նե, նայ, ասում են մասկի դիֆիցիտ աղբեր, մարդիկ ինչեր են արդեն դնում աղբեր։ Նե ասում ես մասկի դիֆիցիտ, որ ես անգարկի նման մի քանի օքի օրը 4-5 հատ մասկը օգտագործի, պարզապատի մասկի դիֆիցիտը լինի։ Վաճարկի են դուրս եկել նոր դիմակներ, երկրորդ համար, չորրորդ համար, հինգերորդ համար, երրորդ համարներ զակասն տվը բերելու են։ Արա լավ, արա նատուրի, հիմա էլ պտի արդեն դեմքներից պրիսիպ կցանեք, որ քրտնխաշ չլինի, արա։ Արա ասում եմ աղբեր, որը սենց շարունակվի ես Կարանտինը, մի քանի ամիս հետո ատամնաբուժի գործն էլ հավասարվելու գինեկոլոգի գործին, աղբեր։ Աստղագուշակով կարդում ես գրածը, մի քանի օրից ձեր հետ դրական բաներ տեղի կունենան, մի քանի օրից, ձեր կորոնավիրուսի թեստը դրական է։ Սմայն Հռոմի պապ 2019 թվին ու 2020 թվին։ Կարանտինից հետո էլ պտի զաստավիտով դիմակները թարս դնենք, որ ականջների դիրքը վերականգնվի։ Հա, պարետն է ասումա դիմակ, անձնագիր չգիտեմ, բայց մոտները պարտադիր մի 10,000 դրամ անպայման ունեցեք։ Սրանք վերջ աղբեր, գիտեմ, ենքան են երկարացնելու ես Կարանտինը, որ վերջ հետալու եմ թազա դիմակ առնեմ, հա։ Ասում եմ եկը գալիս է երկիր մոլորակ, ասում եմ ես ապագայից եմ եկը, ձեր մոտ որ թիվն է, ասում եմ 2020 թվականը, նու ոնց արա, ես կորոնավիրուսը 10-ամյա նորաստ է սկսել։ Որ ասում եմ ինքան վատա, որ ով գիտի ես երկիրը ճիշտ ղեկավարելու ձևը, արա կամ զբաղված է, կամ է տաքսու շոֆեր, նատուրի։ Վելես կորոնան սա խույնա, գցենք միան, պատտենք ես ինգեր, հելև, նա տարադարնանք ես մեր կարավարության
գործողություններին են ինգեր արդար են, հա։ Համեցքի արդար չեն ենգեր ինչ են արևոր։ Արա անգեր են մանվելի արջերին ըտենց անտեր թողին հերիք չի, հեմել ես ծարուկյանի արյոսներին են ուզում անտեր թողած են մեր։ Բա դու խաբար ես, որ միտինգ էին անում ԱԱԾ-ի դեմը, սա գորում էին ցուցարարները, սուտա, ծարուկյանը ընտրակաշարք չի բաժանել, բան, ծարուկյանն է քթի տակ ներսած մերը յուտով ուրացողներ։ Բա պետ բհեք ընթազը ցուցակ էր հրապարակել, տեսել ես էդի, չէ աղտեր, նայ գոր գրալ 5000 դրամ, ավելի բարձր գորալ 8000 դրամ, անիմաստ հիստերիկ շարժումներ 12000 դրամ, ոտի տակ ընգնել միջև զոհվել նիվա մակնիշի ավտոմեքենա։ Արա դե ասումա ցավալի է էլի, երբ որ հասկանում ես, որ ծառուկյանի գարաժը ավելի մեծ է, քան թե երկրորդ մասին։ Հա հետա բա ասում էին ԱԱԾ-ի աշխատակիցները, ծառուկյանի տան այդ վերջին ընջասենյակի դուռը բացել են, պրյամը մտել են իրան ապետ։ Բա ծառուկյան ես վերջում նայրը զուրադարին ասել եք, նարը, այ հիմա կարաս խոսաս։ Բրատ, ոչ թե նայրը զուրաբյան, այլ դոդի նարը։ Արա հա ասում եք միտինգի ժամանակ սաղ գորում են, մենք բոլորս ծառուկյան ենք, մենք բոլորս ծառուկյան ենք, այսինքն ոնց հասկնանք, սաղը դոդ եք։ Ասում եք կորոնավիրուսը մտնում է ծառուկյանի տուն, էլ չի ուզում ընդիս դուս գա։ Ու պրինցիպի ոչ թե չի ուզում, չի էլ կարում դուս գա։ Եվ վերջում ասեմ, դադարիկ խոսալով չի, Թովմասիկն ու Բենոն միշտ պատրաստ են ձեզ ուրախացնելու։ Համապատասխան սեղմում ենք լայք, համապատասխան բաժանորդագրվում ենք ու համապատասխան հաջողություն։ Մի շնոր հանդիպում։